ցույց են տալիս իմիտացիան, էլի, որ խաղաղությունն է, հեսա տեսեք, ասենք Սամվել Ալեքսանյանի սիթիներում կարող եք տեսնել ադրբեջանական, ասենք նուռ, էլ ինչ են արտա, չգիտեմ, բենզին, ասենք, հա, լտրանոց, ասենք նավթ, էլի, այդպիսի բաներ կարող եք այնտեղ տեսնել։ Այսինքն խաղաղությունը առարկայական է դառնում, երբ դու կարող ես, ասենք, սիթից առնել մի վեդրո նավթ, խոսքի։ Այնտեղ մեկ էլ իրենց սիրելի սրտի օլիգարխ Խաչատուր Սուքիասյանը նաև այդ ամեն ինչի մասնակցում էր։ Ընդհանրապես մեր խնդիրը, այսինքն սա հետո սահմանադրության փոփոխությունների հետ կապված այդ խոսակցությունները Ադրբեջանի կողմից այն համատեքստում, որ եթե դուք չփոխեք սահմանադրությունը եւ մի քանի հարյուր հազար ադրբեջանցիներ չբնակեցնեք Հայաստանի տարածքում, չի լինի խաղաղություն, սա եւս ինչ որ կերպ ազդեցություն է ընտրական գործընթացների վրա, որովհետեւ հակառակ դեպքում Նիկոլ Փաշինյանը այստեղ սպառնում է պատերազմով, այսինքն պասերով է։ Ժամով նշում է, այսինքն պասերով են խաղում։ Այնտեղից ասում են, այ էսա պետք է, էստեղից ասում է, այ էս որ չտանք, ես դեմ չեմ։ Դե Ալենը իրենց տանկի քորը հայտարարել էր, չէ, որ պետք է սովորենք ադրբեջանցիների հետ ապրել այստեղ։ Ու մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն։ Եվ այստեղից սա են ասում, այնտեղից պասով հայտարարությունը հնչում է, եւ հայ ժողովուրդը հայտնվում է կապկանի մեջ։